Որ կալանավորին ուզում եք կարդալ, այն ինչ կարդաց ներողնեք, մոռացել եմ դատախազը դիպաստաբանը, հետևյալ տեքստը, որ Վարդան Պետրոսյանի 5 տարին խնդրում եմ սարքեք 6, որ ուղղվելու հնարավորություն ունենա, ամեն մարդու դա ծիծաղ է առաջացնում. Ուրեմն 5 տարին ինձ չի ուղղելու, այդ 6-րդ տարին ինձ պիտի ուղի, դուք որ փորձված մարդիկ եք, երևի գիտեք, որ մեր բանտերում մարդիկ այդքան չեն ուղղվում, ընդհակառակը հանցագործ են դառնում. Ինչ եք մտածում դա որ անում եք? Եվ սա էր պատճառը, որ մարդիկ ուղղակի ծիծաղեցին. Մի նեղացեք, ես կանանավորների առաջ կարդացել եմ և Բալուանի, և դատախազի մեղադրանքները ծանրացիչ, հրհրում եմ, հրհրում, թատրոն, ներող կրնեք, էդ էր պատճառը, թե չէ ձեր վշտի վրա, ոչ ոք չի ծիծաղում, հավատացնում եմ ձեզ, ես մինչ օրս կիսում եմ ձեր վիշտը, ուրիշ, որ դուք դա չեք ընդունում, ինչ կարող եմ ուշացել, շնորհակալություն։ Դատարանից խնդրում եմ ինքնիշնորությունը բավարարել, ուրիշ ասելիք չունեմ։ Կաթելիկին ուղարկեցին դատաբժիշկի մոտ, դատաբժիշկը հետազոտություններ նշանակեց, երևան 2-3 ամիս ռենտգեններից ու անալիզներից դուրս եկավ, հիմա նորից Եթե Բալայանը նույնն առաջարկում, նույնն առաջարկում, ես եմ ասում, նույնը չանենք, վերջացնում, ներողություն, Եղավտիկ ինը հետ, ես դրի ուրիշ բան եմ ասում, դուք ուրիշ բան եք ասում, տեսնում եք, որ չենք կարողանում խոսել իրար ես։ Հաստավալի կոմիս ներկայացրած հակառակն եմ ասում, դուք ուրիշ բան եք ասում, Արմազմի երեք ամուս են տակը տեղի որպեսի ետարսկա, այդ որ անգաստեմ կնականվար որևէ ժամանակի ծուցավերել ուտիկ չուկա կարոշնա, որ նաև տատավարությամ սահմանված վերակցնի տատավի լիատորությունների կեղ Հաստացի բուժում, բուժված ծախսերի հստակ որոշակի սահմանված չափ և այդ չափով արդեն քաղաքացիական արդյունքը այս փորձակերպությամբ դրդողվում է իր նպատակին հասնել։